շինարարության ոլորտում արդեն 30 տարի, խոստովանեք, հեշտ չէ։ Ոչ միայն հեշտ չէ, նաև վկայում է ընկերության հուսալիությունն ու վստահելի լինելը։ Որովհետև հիմնադիրն ինքը վաստակավոր շինարար է, իր գործի նվիրյալն ու գիտակը, ուշադրություն դեպի էկրանին։ Որակի եւ վստահության 30-ամյա խորհրդանիշ, Մեծաներիկ շինարարական ընկերություն, անուն, որ ասոցացվում է հուսալիության, որակի, անվտանգության եւ պատասխանատվության հետ։ Ընկերության հիմնադիր տնօրեն վաստակաշատ շինարար Լևոն Շահումյանի մասնագիտական բարձր որակների եւ փորձառու թիմի 30-ամյա գործունեության արդյունքում նախագծվել եւ վեր են խոյացել բնակելի եւ հասարակական նշանակության բազմաթիվ բարձրակարգ կառույցներ։ Պետական նշանակության մի շարք մասշտաբային նախագծերում հանդես գալով որպես գլխավոր կապալառու, Մեծաներիկ ընկերությունը շահագործման է հանձնել բանկային, դատական, կրթական համակարգերի ժամանակակից տեխնոլոգիաներով կառուցված հաստատություններ։ Կենտրոնական բանկի երրորդ մասնաշենքը, Այբ դպրոցը Դիլիջանում, 31 շինություն Գյումրի քաղաքի Անի թաղամասում։ Պրեմիում դասի ճարտարապետական յուրատիպ լուծումները, շինարարական ժամանակակից տեխնոլոգիաները, բարձր սեյսմակայունությունը, որակյալ նյութերի կիրառումն ու հարմարավետ նախագծերը Մեծաներիկ կառուցապատող ընկերության այցեքարտն են, ոլորտում հաջողելու գրավականը։ Բարդ շինությունների կառուցման համար գերժամանակակից տեխնիկայով հագեցվածության, մեծաթիվ աշխատուժի և ստանձնած գործի նկատմամբ պատասխանատվության շնորհիվ 2026 թվականին Երևանում շահագործման կհանձնվի Ալմա-Աթա պրեմիում դասի համալիրը։ Ցանկանում եմ, որ երկրի տնտեսությունը հզորանա և զարգանա, որի հիմքը հանդիսանում է նաև շինարարությունը։ Շինարարությունը աճի և գեղեցկացնի մեր երկրի քաղաքները, գյուղերը, շրջանները։ Մեծն Էրիկ, երկարամյա փորձառություն, վստահության երաշխիք։ Որակի և վստահության 30-ամյա խորհրդանիշ անվանակարգում The Leader 2025 մրցանակը շնորհվում է Մեծն Էրիկ շինարարական ընկերության հիմնադիր տնօրեն Լևոն Շահումյանին։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում Մեծն Էրիկ շինարարական ընկերության հիմնադիր տնօրեն Լևոն Շահումյանին։ Մրցանակը հանձնելու համար բեմ ենք հրավիրում վաստակավոր ճարտարապետ պրոֆեսոր Հայկ Ասատրյանին։ Բարի երեկո։ Ես շնորհակալություն եմ հայտնում, որ բարձր գնահատական է տրվել իմ կազմակերպությանը, իմ կոլեկտիվին և ինձ վարկանիշ կազմակերպության կողմից։